Երկուական գործընթաց, որ տեղի ունենում այժմ Ադրբեջանում եւ Հայաստանում։ Ադրբեջանը Պակիստանից պատվիրել է 40 միավոր կործանիչ։ Դա Պակիստանի ռազմական պատմության ամենամեծ գործարքն է՝ 4.6 միլիարդ դոլարանոց։ Կառաջանան հարցեր, չէ՞, թե ինչու է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր վերջնականացրած Ադրբեջանը կործանիչներ գնում մի քանի միլիարդ դոլարի։ Նաև տարվա կեսին արդեն 20 համատեղ զորավարժություն է արել Թուրքիայի հետ։ Տեսնես ում դեմ է։ Մյուսը, Ադրբեջանում պետական մակարդակով քայլեր են արվում այսպես կոչված արևմտյան Ադրբեջան թեզը իրականացնելու համար։ Այս պահին Ադրբեջանում ամենակարևոր գործընթացները Հայաստանի դեմ են։ Հիմա թվարկեմ եւս երկու գործընթաց, որ այս պահին տեղի ունենում Հայաստանում, ամբողջ օրակարգը փորձում են դրա շուրջ ձևավորել, որոնք երկուսն էլ ցավոք արհեստական են ու էլի մեր դեմ։ Մեկը եկեղեցու վրա իշխանական գրոհն է, մյուսը, իմ համոզմամբ, այլ նպատակներով մոգոնված իմպիչմենթի թեման։